Արցախի Հանրապետության պետական բյուջեով կապիտալ շինարարության համար հատկացվել է 20 միլիարդ 616 միլիոն դրամ։ Սա աննախադեպ ցուցանիշ է եւ կարելի ասել, որ վերջին 10 տարվա ընթացքում կապիտալ շինարարության ծավալները այսպեսին չեն եղել։ Մինչ կապիտալ շինարարությունն ըստ ոլորտների ներկայացնելը, Կարեն Շահրամանյանն անդրադարձավ տարբեր լրատվամիջոցներով շրջանառվող այն տեղեկատվությանը, թե իբր Հանրապետությունում կատարվող կապիտալ շինարարությունն իրականացվում է ընդամենը մի քանի կազմակերպությունների կողմից։ Շինարարական կազմակերպություններից մասնակցել է 195 կազմակերպություն։ Նախագծային կազմակերպություններից 50 և շինանյութի և գույք մատակարարող կազմակերպություններից 38։ Ընդհանուր առմամբ 283 կազմակերպություն ներգրավված էր այս աշխատանքներին։ Բնակարանաշինության ծրագրին հատկացված 2 միլիարդ 735 միլիոն դրամով զգալի աշխատանքներ են կատարվել։ Կառուցվել է 65 բնակելի տուն, 62 տան կառուցումը ընթացքի մեջ է։ Վերանորոգվել է 105 բնակելի տուն։ Վերանորոգման կամ գնման դիմաց 138 ընտանիքի տրամադրվել է փոխհատուցում։ Ընդհանուր առմամբ բարելավել են 374 ընտանիքի բնակարանային պայմանները։ Զոհված ազատամարտիկների ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման ուղղությամբ ևս զգալի աշխատանք է կատարվել։ Հիմքից կառուցվել եւ ավարտվել 6 բնակելի տուն, խոսքը շրջանների մասին է, վերանորոգվել է 27 բնակելի տուն և 28 ընտանիքի տրամադրվել է փոխհատուցում, վերանորոգման կամ գնման դիմաց։ Բազմազավակության խթանման միջոցառումների ծրագրով 44 բնակելի տուն է կառուցվել շրջաններում, ընթացքում է 37 բնակելի տուն և գնվել է 12 բնակելի տուն։ Բնակարանային պայմանների բարելավման նպատակով 323 միլիոն դրամ է հատկացվել նաև պահուստային ֆոնդից, որի արդյունքում 2 բնակելի տուն է կառուցվել, 2-ը վերանորոգվել և 11 բնակելի տուն գնվել։ Հիմնականում գնվող տները բազմազավակ ընտանիքների համար են։ Ստեփանակերտ քաղաքում զոհված ազատամարտիկների ընտանիքների բնակարանների վերանորոգման համար պետական բյուջեից հատկացվել է 269 միլիոն դրամ։ Այդ միջոցներով վերանորոգվել է 19 բնակելի տուն և վերանորոգման նպատակով 47 ընտանիքի տրամադրվել է փոխհատուցում։ Հանրապետության 423 ընտանիք էլ օգտվել է շինանյութերի տրամադրման ծրագրից։ Ի դեպ, քաղաքաշինության նախարարությունն այս տարվանից չի զբաղվելու շինանյութերի տրամադրմամբ։ Այդ գործառույթը տեղափոխվել է շրջաններ և քաղաքապետարան։ Հաշվետու տարում իրականացվել է հասարակական և վարչական նշանակության մի շարք օբյեկտների կառուցման և վերանորոգման աշխատանքներ, որի նպատակով պետական միջոցներից հատկացվել է 2 միլիարդ 257 միլիոն դրամ գումար։ Ճանապարհաշինության ոլորտին կառավարության կողմից կատարված ներդրումներն ուղղվել են ընդհանուր օգտագործման ավտոճանապարհների հիմնանորոգմանն ու շահագործմանը, ինչպես նաև Գյուղամիջյան ճանապարհների բարեկարգմանը։ 1 միլիարդ դրամ ուղղվել է Քարվաճար-Շատվան նոր ճանապարհի կառուցմանը։ Այս պահի դուրսությամբ արդեն գտնվում է հողային աշխատանքները, գտնվում են ավարտման փուլում։ Գիտեք, որ դա հիմնականում ռազմավարական նշանակության ունեցող ճանապարհ է, և Վարդենիսից Շատվան համայնքով այդ ճանապարհը մտնում է միանգամից Քարվաճար քաղաք։ Բնակավայրերը խմելու ջրով ապահովելու նպատակով 2018 թվականին հատկացվել է 1 միլիարդ 59 միլիոն դրամ գումար։ Մի շարք բնակավայրեր ապահովել են շրջօրյա խմելու ջրով։ Այս տարի մենք շարունակելու ենք և հիմնականում Շուշիում ամենաօրախնդիր հարցը դարձած 2000 խորանարդ մետր տարողությամբ ջրամբար է կառուցվելու և ջրի մաքրման կայանը կապիտալ վերակառուցվելու է։ Ստեփանակերտում կառուցվելու է 2 բնակելի թաղամաս, շինանյութերի նախկին կոմբինատի և արտակարգ իրավիճակների պետական ծառայության հին շենքի տարածքներում։ Թումանյան փողոցի վրա այդ թաղամասը լինելու է 5 հարկանի, իսկ Տիգրանամեծ փողոցինը հիմնականում 7 և 9 հարկանի շենքեր։ Նախարարը ցրեց այն մտավախությունը, թե անցյալ դարի 30-ականներին Սիբիրախտով վարակված տարածքը կարող է վտանգ ներկայացնել բնակելի թաղամասի կառուցման համար։ Տարածքը փակված է և ինքը գտնվելու է կանաչ գոտում, այդտեղ հողային աշխատանքներ ընդհանրապես չենք թույլատրելու իրականացնել։ Տարածքը մենք գիտենք, ֆիքսված է տարածքը և նախագծում այնպես ենք նախագծել տարածքը գլխավոր հատակից, որպեսզի ինքը շենքի տակ չմտնի։ 150 միլիոն դրամով ավելացել է քաղպաշտպանության միջոցառումների ծրագիրը։ Ապաստարանների կառուցման համար այս տարի պետբյուջեից հատկացվել է 250 միլիոն դրամ։ Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերը կյանքի կկոչվեն նաև այս տարի։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր։